2025 թվականին 2022-ի համեմատ հայաստանյան թանգարանների սեփական եկամուտներն աճել են 859 միլիոն դրամով կամ 112%-ով։ Ոլորտի նախորդ տարվա ցուցանիշները լրագրողներին է ներկայացնում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը թանգարանների միջազգային օրը, որն այս տարի նշվում է թանգարանները միավորում են մասնատված աշխարհը խորագրով։ Ուրախ եմ, որ վերջին տարիներին գնալով ավելի ու ավելի մեր թանգարանները հենց այս գործառույթին մեծ ուշադրություն դարձնելով ներկայացնում են բազմապիսի ու հետաքրքիր ծրագրեր եւ թերևս չեմ չափազանցնի ասելով, որ մեր թանգարանային կյանքը այնքան ակտիվ է դարձել, որ երբեմն նույնիսկ չես հասցնում ամենտեղ լինել։ Եվ նույն շաբաթվա ընթացքում մի քանի նոր ցուցադրություններ են լինում, նոր միջոցառումներ են լինում եւ այս ամենը մի բանի մասին է, որ ոլորտում շատ ակտիվ աշխատանք է արվում։ Նախարարի խոսքով 2025 թվականին պետական բյուջեի միջոցներով բարելավվել են 19 թանգարանի շենքային և տեխնիկական պայմանները։ Մեկ տարում հանրապետության թանգարաններ այցելել է 1,3 միլիոն մարդ։ 21 թվականի հետ-քովիդյան շրջանի ցուցանիշը արդեն իսկ գերազանցում ենք շուրջ 40%-ով։ Իհարկե մենք խոսում ենք թանգարանների գիշերվա մասին եւ պետք է ասել, որ այս օրը շատ սիրելի է դառնում եւ շատ պահանջված մեր հանրության շրջանում եւ մենք սովորում ենք տեսնել հերթեր թանգարանների մուտքերի առաջ թանգարանների գիշերը, իհարկե ցանկալի է այդ հերթերը տեսնել ոչ միայն թանգարանների գիշերվա առիթով, բայց կարծում եմ, որ վերջին տարիների մեր բավականին մեծ թվով ցուցադրություններ իսկապես մեծ պահանջարկ են վայելել եւ այս աշխատանքը կշարունակվի։ Երևանի ռուսական արվեստի և Եղիշե Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանները նախորդ տարի հնարավորություն են ունեցել իրենց ֆոնդերում պահվող արժեքավոր նմուշները ներկայացնելու միջազգային հարթակներում։ Չափազանց կարևոր նշանակություն ունեցող արխիվային ֆոնդերով ենք համալրվել, ուրախությամբ պիտի նշեմ, որ դեռևս շարունակվում է նվիրատվության բարի ավանդույթը հայոց մեջ եւ հատկապես Սփյուռքի հետ կատարած աշխատանքների արդյունքում բազմաթիվ արխիվներ ենք նվեր ստացել Անգլիայից, Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Գերմանիայից եւ այլն։ Շրջիկ թանգարան նախագիծն այս տարի կիրականացնի ռուսական արվեստի թանգարանը։ Բնօրինակ ցուցանմուշները կտեղափոխվեն մարզեր, սահմանամերձ դպրոցներ, որ աշակերտները հենց դասասենյակում ծանոթանան մեր մշակութային գանձարանին։ Թանգարանները այսօր շարունակական կրթության եւ մշակութային ժամանցի մրցունակ կենտրոններ են եւ այսօրվա թանգարանը փոխել է իր փիլիսոփայությունը։ Մենք ավելի առարկայակենտրոնից փոխվել ենք դեպի այցելուակենտրոն եւ մեր ծրագրերը բոլորը ուղղված են այդպիսի ծրագրերին, որպեսզի տարաբնույթ ծրագրերով թե մշակութային ժամանցի, թե կրթական ծրագրերի նորանոր լսարաններ բերենք թանգարան։ Մասնագիտական օրվա ելույթներին հաջորդեցին պարգևատրումները, յուրահատուկ գնահատանք ոլորտի նվիրյալներին։ Թանգարանների մի խումբ աշխատակիցների հանձնվեցին նախարարության ոսկե մեդալներ, պատվոգրեր ու շնորհակալագրեր։ Յուրա Վահանյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։